չունի։ Ինչ սոցիալական վիճակի մասին։ Դուք ասեիք ավելի ճիշտ կլիներ ողորմելի վիճակի մասին։ Հա, ես մի դրա վրա չեմ զարմանում, գիտեք, ես զարմանում եմ ուրիշ բանի վրա, զարմանում եմ այս քայլող դիակների վրա։ Հասկանում եք։ Ինչի մասին են մտածում, գիտեք ինչ, ես ինչ որտեղ կարդացել եմ, չեմ հիշում որտեղ, որ այնքան վտանգավոր չեն գողերն ու ավազակները, որովհետև նրանք կարող են կամ գողանալ, կամ ավազակություն անել։ Առավել վտանգավոր են պատահական մարդիկ, անտարբեր մարդիկ, հատկապես անտարբեր մարդիկ, որովհետև հենց նրանց անտարբերության արդյունքն է, որ գողը գողանում է, թալանչին թալանում, ավազակը ավազակություն անում։ Հա, ես նայում եմ մարդկանց դեմքերին, հայացքներին, անտարբեր, Պողոսը կլնի, Պետրոսը կլնի, Փաշայանը կլնի, ով ուզում ա լինի։ Հենց այդ անտարբերության արդյունքն է, որ Հայաստանում ոչ միայն սոցիալական վիճակ գոյություն չունի, Հայաստանում ընդհանրապես ողորմելի վիճակ է։ Դրա համար ես միշտ ասում եմ՝ ողբամ քեզ, Հայաստան, ողբամ քեզ, հայ ժողովուրդ։ Չնայած գիտեք ինչ, այստեղ ժողովուրդ ես չեմ տեսնում, այստեղ հիմնականում ամբոխ է։ 80%-ը ամբոխ է։ Իսկ ամբոխին, դες էս գլխին նստել ու չոշ անել, շատ հեշտ է, որովհետև գիտակից խավ համարյա չկա, համարյա չկա։ Այնեղ ինչ ընդդիմություն, ինչ բան, ինչ ընդդիմություն, այդ ինչ բան է։ Փաշինյանը ինչ ուզում են էլ անում է։ Ու ոչ մի բանի ահավորը այն է, որ ոչ մի բանի համար պատասխան չի տալիս, որովհետև պահանջող չկա։ Այդ է ահավորը որն է։